Fortuna-i tărbă ană câncălă. А это что? Միայն դեկտեմբերի 31-ին, հունվարի 1-ին և հունվարի 2-ին, Ֆորտունայի հեռուստադիտողի համար, եթե նրանց գովազդի։ Այս էսօր ինչեր ենք անելու։ Խիշտ ծաղիկներ այ խարիոտ։ Ո՞վ այս փումպուլիկը։ Նոր 2018-ը առանց գովազդի Ֆորտունայի հետ։ Ֆորտունա հեռուստաընկերության սիրելի հեռուստադիտողներ, ԻՍՏ շնորհավորում են բոլորիդ ամանոր ու սուրբ ծնունդներ։ Նորհեբոշ 2018 թվականը